Libananum Hayastani despanutyunə şat aktiv e. Masnaktsume hamaynkayin kyankin. Մարտի 3-ին Լիբանանի հայ առաքելական կաթողիկե եւ ավետարանական բոլոր եկեղեցիներում մատուցվեց Սուրբ Պատարագ եւ կազմակերպվեցին հոգեհանգստյան արարողություններ, նվիրված Սումգայիթյան եղեռնագործության 25-րդ տարելիցին։ Լիբանանում Հայաստանի դեսպանության եւ հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի Լիբանանի կենտրոնական մարմնի համատեղ նախաձեռնությամբ Սուրբ Նշան եկեղեցու սրահում կազմակերպվեց Սումգայիթյան եղեռնագործության անմեղ զոհերի հիշատակին նվիրված միջոցառում, որի ընթացքում ելույթով հանդես եկավ Լիբանանում Հայաստանի Հանրապետության դեսպան Աշոտ Քոչարյանը։ Եվս մեկ անգամ մեր գլուխն ենք խոնարհում Սումգայիթյան անմեղ զոհերի հիշատակի առջև։ Համոզմունք ենք հայտնում, որ հայերի հանդեպ կատարված հանցագործությունները, աննկարագրելի ոչրագործությունները, դաշնությունները կարժանանան համապատասխան գնահատականների եւ կդատապարտվեն ողջ մարդկության կողմից։ Գիտակցում ենք բոլորս, որ մենք միայն համախմբված, միասնական կամքով, հավաքական ուժով կարող ենք հզորացնել մեր հայրենիքը, կարող ենք ապահովել մեր բոլոր հայրենանվեր եւ ազգանվեր իղձերի եւ ծրագրերի իրականացումը։ Մկրտիչ Բուլդուկյանը եղել է Լիբանանի կենտրոնական բանկի նախկին փոխկառավարիչը։ Հեղինակել է մասնագիտական աշխատություններ Development of Correspondent Banking, որտեղ երկու էջերի վրա աշխարհի բանկային քարտեզն է դրել եւ ցույց է տալիս, թե ինչպես են բանկերը համագործակցում։ Հաջորդ գրքում The Banking System in Lebanon խոսում է 14 հիմնական բանկային պայմանների մասին, որոնք եթե որևէ բանկային համակարգ լրացնի, ապա կլինի հզոր բազայի վրա հիմնված հաստատություն, որը կարող է ներդրումներ ձեռք բերել արտասահմանից եւ ավանդատուններ ներգրավել։ Նա բանկային շուկայում հայտնի մասնագետ է, ով նորանկախ Հայաստանի բանկային համակարգի ձևավորման ընթացքում ունեցել է մասնակցություն։ Լիբանան դարբեր չեր հայերուն համար հողադարածքը, քանի նույն իշխանության տակ կգտնվեր Լիբանանն, այսինքն Օսմանյան գայթության։ Ուրեմն հոսե որեգան շատ թյուրությամբ կարողացան սպասարկություններ անել եւ գամաց-գամաց արևդուրը եւ այլ սպասարկությունները պրոֆեսիոնալ օրնակ բժիշկներու բարակային կամ երգրաչապներու բարակային կարողացան շատ թյուրությամբ մտնել երկրի դնդեսության մեջ։ Անշուշտ այդ ժամանակ Օսմանյան գայթությունեն անոնք, որոնք փախած էին որպես սեղանավորներ, այդ սեղանավորներն ալ Լիբանանի մեջ հաստատվեցան։ Տրամադնային համագարկը, որոն մասնակետները մեկն եմ, այդ պայմանով, որ ես 1959-ի վեր տրամադնային զանազան հաստատություններու մեջ որպես ասպարեզ ընդրաձեմ, որոնց մեջ երկուք ամերիկյան տրամադուններ են, երբ ամերիկյան համասարն վերջացուցի ես եւ MBA ուրեմն հյուգայեգանով գրծա, ամիջապես Bank of America մտնել։ 12 տարի է, երբ կործեցի այլ տրամադան մեջ ամերիկյան, Chemical Bank։ Իսկ ատկեց, երբ կֆրանսական տրամադան մեջ մտա, քանի որ 73-ին ամերիկյան տրամադուները հարցագումներ գլային, և ես այդ տրամադուները մեկում մեջը հոստեջ էի, օրնակի համար։ Չուզեցի այլևս ամերիկյան տրամադան մեջ կործել, անցա ֆրանսական համասարան, ֆրանսական ներողություն տրամադնային համագարկին։ 85-ին ալնդրվեցա, ուրեմն նշանակվեցա այդ ժամանակ որպես փոխկառավարիչ։ Անշուշտ 5 տարվա համար է։ Մինչ այդ 91-ին, որը ստացա հրավերմը Հայաստանի ղեկավարութենեն, այդ ժամանակ բարոն Էգորի Էդվարդ Էգորյանը և բարոն Դիկրան Սարկիսյանը, ես ամիջապես վազեցի առակնտած, որպես կարողանամ օգտակարել լալ Հայաստանի տրամադնային համագարկին, բյուջեական համագարկին, տրամանիշի, ուրեմն այդ հարցերուն, քանի մինչև հունիս 91 ռուբլին պետք է այլևս վերջնականապես վերցվեր Հայաստանի տրամադնային համագարկին կամ ընդհանուր դնդեսությանեն, ուրեմն այդ ուղղությամբ բավական աշխատեցա Հայաստանի մեջ։ Տրամադունը պրակտիկա է, տրամադան մեջ աշխատիլը, տրամադանային կորձը պրակտիկա է։ Եվ որ Հայաստանի մեջ կխոսեի դողոց հետ, դոկտորա ունին, ջանս ասիտ, այս դոկտորան կեզի չի պավեր, բանկինգի համար պամը չներ դոկտորա, բանկինգը պրակտիկա է։
Ma Yerevan-ի տրամադրային համագարկը կամ Հայաստանի տրամադրային համագարկը ժամանակի պետք ունի։ Եվ հետո համագարկը կամ տրամադրուներ գսնանին դնդեսության զանազան ընկերություններու վրա։ Եթե այդ դնդեսության մեջ ընկերություններ չի կան, կորձողներ չի կան, արդյունաբերություն չի կա, տրամադրուները չեն մեծնար։ Ինձ համար ցեղասպանությունը չեմ կարծեր, որ կորոնական հարցը եղած է մեր եւ Օսմանցիներու միջև կամ մեր եւ մեր շուրջը աբրող այլ ասկերու միջև։ Մենք շատ աշխատասեր ժողովուրդ մի եղած ենք։ Մենք ուզած ենք յանքը վայելել գիգիղացին շատ մոտ եղած ենք եւ օգնած ենք զանազան եկեղեցիներ, որ այսօր գսենք 2300 եկեղեցիներ ունենք։ Օգնած ենք Աստված ալմեզի օգնած է եւ այդ հարստությունները, որոնք եղած են, նախանցը կրկրած են մեր շուրջիներուն։ Եթե գարտակ մուրջ ամսաթերթը 1906-ի մուրջ ամսաթերթը, գտեսնեք հոն օրինակ չարտին գլխավոր պատճառները, բոլոր դնդեսական է։ Ցեղասպանության հարցը գսեմ, նախ Կովկասի մեջ նախանցը կրկրած են, հետո Թուրքիո մեջ նույն բանը եղած է, եւ բայց մեր շուրջիները կամ քողավազակներ եղած են, հապշտագողներ եղած են, քանի երբ որ մեկը բան մչունի, ստիպած է ուրիշ եմ ունեցած է քողնալ, այսինքն մեր Դասնապանյան, որ մենք կխոսինք, ասոնցքով Դասնապանյան չի գա, ասոնցքով մեր շուրջիներուն, այսինքն երբ որ գսեմ ասոնցքով, ասոնց Դասնապանյան քողցիր, խապե, սդե, սպանե, այս եղած է դժվախտաբար, եւ ասիկա այդպես մի եղած է, որ վերջավորության իր կատնագետին, որ հասած է, դեսած են, որ մեր շուրջինները շատ մը արաբերություններ ունինք, եվրոպացիները միշտ մեզի հետ սենք նպաստավոր եղած են, մանավանդ 1914-ի այդ վեց նահանգներուն հարցը չմոռնակ, որոնք մեզի պիտի փոխանցվեին, եւ կամ Գիրիգիո նախկին այդ մեխադարածքը, որոնք պիտի մեզի սենք ցեվոմը պիտի դրվեր ըստ Վերսայի օրենքներուն, Վերսայի այդ մեկը չի գա, եւ որ թուրքերը դեսան, որ իրենց երկիրը պիտի բաժնվի այդ հողադարածքեն, ուրեմն ասին ամենը լավը ասոնք մեջտեղեն հանենք, մաքրենք, եւ դժվախտաբար չեմ գրնար չսել, որ ասոնց յեդեվը գերմանացի ասենք բաներ խորհրդատուներ եղած են, եւ գերմանյան եւ գերմանյան միշտ ուզած է Բաղդադի յուղը, նավթը ցերկցկել, եւ կամ Ադրբեջանի նավթը ցերկցկել, քանի որ մենք ստեղծած ենք թե Բաղդադի այդ քտնո Գյուլբենքյանը, իսկ Ադրբեջանի մեջ էլ Մանտաշյանը, Մանտաշովը, Ալեքսանդրը, ասում արդի գնեն, որ մեջտեղ փերած են, աչքերնին բացված են, եւ ասած են ասոնք մաքրենք, վերջացնենք, եւ այդպես եղած է մեր ցեղասպանության հարցը։ Gardenia Leibniz Farms-ը հիմնականում գյուղատնտեսության ոլորտի բիզնեսում մասնագիտացած ընկերություն է։ Արտադրանքն արտահանվում է աշխարհի ավելի քան 40 երկրներ։ Gardenia Leibniz Farms SPN մտադիր է Հայաստանի Կոտայքի մարզի Եղվարդի տարածաշրջանում հիմնել ամերիկյան պեկան սորտի ընկույզի այգիներ, որոնց շնորհիվ նախ կստեղծվի առնվազն 500 աշխատատեղ, ապա նաև զարգ կտրվի գյուղատնտեսության զարգացմանը։ Ուրախ եմ, որ ձեզ հանդիպեցի Լիբանանում։ Ձեր հայրենիքն արդեն ինչ որ չափով նաև իմն է։ Շատ զարգացած եւ որ ամենակարևորն է, ապահով երկիր է։ Հայաստանը երկիր է, որտեղ մարդիկ բարի են ու հյուրասեր։ Առաջին անգամ Հայաստանում եղա 2013 թվականին։ Իմ առաջին հայաստանցի բարեկամը Գևորգ Սարյանն էր, մարդ, ում միջոցով ճանաչեցի այդ հրաշք երկիրը։ Մեր ընկերությունը Gardenia Leibniz Farms ընկերությունը Լիբանանյան շուկայում ունի իր ուրույն տեղը, սակայն կար ցանկություն այն ընդլայնելու եւ նոր գաղափարներ իրականացնելու համար ես ընտրեցի Հայաստանը։ Հիմա կհարցնեք ինչու։ Ձեր երկիրը հրաշք երկիր է։ Ընտրեցի Կոտայքի մարզը փիքան տեսակի ընկույզի այգիներ հիմնելու համար։ Շատ անելիք ունեմ Հայաստանում։ Իդեպ իմ հաջողության բանալին հայ մարդու ձեռքով է ինձ տրվել։ Աներ հայրս էր, ով հայ մարդուն հատուկ աշխատասիրությամբ ինձ օրինակ էր։ Կինս հայ է, երեխաներս՝ կիսով չափ։ Մեր ընկերության մուտքը Հայաստան ողջունեց եւ աջակցեց նաեւ դեսպան Ժան Մակարոնը։ Մենք միասին հանդիպեցինք գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանի հետ։ Հայաստանը երեխաներիս հայրենիքն է։ Մենք գալու ենք ու ներդնենք մեր լուման մեր հայրենիքում։ Ambassador of Lebanon in Armenia, سفير لبناني بأرمينيا
Gardenia ընկերությունը Հայաստանի հետ կապ հաստատեց Հալեբ խանութների ցանցի տնօրեն Գևորգ Սարյանի միջոցով, ով այս ընկերության գործընկեր խորհրդատուն է։ Լիբանանում թատերական կյանքը ձևավորվել է առաջին համաշխարհային պատերազմից հետո 1920-ական թվականներից։ Մինչև այսօր էլ թատերական կյանքն աշխույժ է, թատրոննել է նպաստում ինքնության և լեզվի պահպանմանը։ Երվանդ Օտյան թատերախումբը Լիբանանի ակտիվ թատերախմբերից մեկն է։ Տեքյան մշակութային միությունը առաջին օրենից իր մշակութային գործունեության մեջ հիմնական գործունեությունը ասենք ունեցած է որպես թատրոն։ Այսինքն գրնամսել առաջին անգամ, որ Տեքյան մշակութային միությունը գազմազ և պեմատրազ և ներգայացած է հանրության թատերական ներգայացումներ մոտ 30-35 տարի առաջ էր։ Բայց ընդհանրապես պատերազմի, Լիբանանի քաղաքացիական պատերազմի պատճառով ընդհատվեցավ, դարիներ չեղան, ետ եղավ, այսպես դուրդուկ եղավ և շարունակվեցավ մինչև 2006։ 2006-ին Տեքյան մշակութային միության հիմնադիր մարմին որոշումով հովանավորությամբ հիմնվեցավ Երվանդ Օդյան թատերախումբը, որուն որպես պեմատրիչ հրավիրվեցավ քաղաքից դանդաղ պեմատրիչ պարոն Վաչե Ադրունիին։ Ուրեմն եւ սկսավ այս թատերախումբը աշխատել, գործել դարեկան երկու պիեսներով, մեկը Մանգա պատանեկան, մեկը Մեծերու հասարակության։ Մանգա պատանեկանը սիրով ոչ թե մեծ թերասաններ, երդասարդ թերասաններով Մանգա պատանեկան պիեսներ գնեինք, ուրեմն ինչ որ շատ մեծ հաջողություն կդավ, քաղաքից 26 դպրոցներեն 23-ը, 24-ը գուկային գեդևեին և շատ մեծ հաջողություններ կրավեց։ Ունեցած ենք դարին երկու անգամ ներկայացումներ, այսինքն եթե կհաշվեք արդեն 10-12-13 ներկայացումներ իրագործած ենք։ Հիմա, օրինակ հիմա մենք սկսած ենք մեր նոր հարյուրամյակի նվիրված մեր թատերախաղը, որն անունն է Կառնան 3 օրեր։ Ուրեմն մենք թատրոնին գհավատանք, թատրոնին առաքինության գհավատանք որպես հայաբահմանման ծեմը, հայ լեզուն բահելու ծեմը, հայ երդասարդը գաբելու հայ մշակութին։ Շնորհակալություն հայտնելու պետությունիկ այս անձրևին, մութին, թույլ չեմ գրնադար, որ քեղեցիկ օրորդը մինակը դուն վերադառնա։ Բայց այս հովանոց երկուքիս համար քիչ է։ Ոչինչ, միանանք կստանաք, դուք հովանոցը բահեցեք ձեր գլխում վերև, իսկ ես լրիկ մջիկ կկալեմ ձեր կողմը։ Ալմայասը Բեյրութի ամենահայտնի ռեստորաններից մեկն է, որը հիմնադրել են հայեր։ Տարիներ առաջ հիշում եմ, երբ առաջին անգամ եղա այս ռեստորանում, նույնիսկ լսեցի, որ արաբ երգիչը երգում էր հայի աչերը։ Անչափ հաճելի է, համաձայնեք ինձ հետ։ Ալմայասը դա փիլիսոփայություն է, ունի երկու իմաստ՝ տերևաշարժ կամ կանացի պար։ Հայերի հիմնադրած այս յուրահատուկ ռեստորանը ղեկավարում է արաբ տնօրեն, ով կես կատակ, կես լուրջ ասում է. «Ես Թոնի Բիթալն եմ»։ Իսկ հայերեն Անդրանիկ Բիթալյանը։ Ալմայասը բացվել է 1996 թվականին, Հալեպից Իրաք տեղափոխված, այնուհետև Լիբանանում հաստատված Շանթ և Վարակ Ալեքսանդրյանների կողմից ներկայացնում ենք արաբական և հայկական խոհանոց։ Տնորենը ես եմ, մենք ունենք այնպիսի կերակուրներ, որոնք հայ մայրիկների հին բաղադրատոմսեր են։ Կարծում եմ, շատերը չգիտեք ու ծանոթ չեք այդ կերակուրներին։ Մենք հիացրեցինք մեր հաճախորդներին։ Ալմայաս բրենդի ներքո գործում է մի քանի ռեստորան արաբական մի քանի երկրներում, նաև Նյու Յորքում։ In Armenian, Antanik Bitaryan. Okay. Բեյրութի գիշերային կյանքի մասին շատ երկար կարելի է խոսել։ Այստեղ մարդիկ ընտանիքներով մինչև ուշ գիշեր զվարճանում են։ Ռեստորանները, դիսկոտեկները, փաբերը գրեթե միշտ մարդաշատ են։
մեր հայրենակից Արթուր Շիրվանյանին է պատկանում Բեյրութի ամենահին փաբերից մեկը՝ Շեանդրե փաբը, որը թարգմանաբար նշանակում է Անդրեի մոտ։ Այն հիմնադրվել է 1967 թվականին նրա քերում Անդրե Արջյանի կողմից, որն էլ ժառանգաբար այսօր տնօրինում է Արթուրը։ Փաբը հյուրընկալել է շատ հայտնի մարդկանց, Ազնավուր, Ռոզի Արմեն, նաև քաղաքական հասարակական գործիչների։ Ունենք Շանդրե փաբը, որը ընդանենական բիզնես է եղել, 1967-ին բացվել է այս փաբը, և մինչև այսօր գործի։ Ուրեմն, Լիպանյան պատերազմը անցած է մեր քանին, ուրեմն ոս ինչ ես որ տեսակ նկարները ցուցինք ձեզի, բավական արժանավոր մարդիկ են եկել, բավական պոլիտիշիաններ են եկել, մինչև այսօր վարկասիսո աշխատինք կոր, ամենից օքեյ է, ուրեմն ինչ ես որ քիչ առաջ տեսակ նկարները ցուցինք ձեզի, տերտերը տրած են, բավական համաձայնոտ մարդիկ են անցել մեր մոտեն, ինչպես Շարլ Ազնավուրը, Ջոնի Հոլիդեյը, Հյուգո Ֆրեն, Ռոզի Արմենը, բավական մարդիկ անցան մեր մոտեն համաձայնոտ, լա պոլիտիշն մարդիկ, լա մյուզիշենս, այս բիզնեսը ուրեմն ընդանեկան բիզնես է եղել, և հիմա ես կշարնակեմ, հուսամ աբակային այմ զավակներս շարնակեն։ Լիբանանում հայկական հետքը տեսանելի է, սակայն մեր եթերաժամանակը բավական չէ այդ ամենը ներկայացնելու համար։ Լիբանանի մայրաքաղաք Բեյրութում, արաբական աշխարհի մարգարիտում ամեն ինչ քեզ հուշում են, որ այստեղ հայեր են ապրում։